Ընդդիմադիր հատկապես ազդեցիկ սեգմենտների խնդիրը շատ մարդ տեղամասեր տանելն է։ Եթե մեր մոտ Հայաստանում 60% եւ ավել մասնակցություն եղավ, ես ձեզ երաշխավորում եմ, որ Հայաստանում տեղի է ունենալու իշխանափոխություն։ Ընդդիմության առանցքային կենտրոն կամ կենտրոններ դառնում են, դա նշանակովի չի։ Օրբանը Փաշինյանի համեմատությամբ դեմոկրատիայի մաստեր կլաս է։ Մի ուժի է կապելու արտաքին օրակարգեր կատարելու ստորացուցիչ դերի հետ, եւ այդ մի ուժի անունը ՔՊ է։ Շատ սահմանափակ է ՔՊ-ի վարկանիշը եւ միացյալ ընդդիմության ձայները հաստատ գերազանցում են։ Հույս ունեմ, որ հաջորդ իշխանությունը ազգային համաձայնության իշխանությունն է լինելու։ Չեմ տեսնում այն միտումները, որ երկրորդ նախագահի ուժին ընդդիմության ֆավորիտ կդարձնեն։ Ընտրական մարաթոնին մենք կմոտենանք նաև այդ հարցի պատասխանը տալով, ով է լինելու մեր վարչապետի թեկնածու։